Ուկրաինայի գլխավոր դատախազության տվյալներով պատերազմի մեկնարկից ի վեր Ուկրաինայում 478 երեխա է զոհվել, 960 երեխա էլ վիրավորվել է։ Ընդ որում դատախազությունը շեշտում է, թվերը վերջնական չեն։ ՄԱԿ-ի մարդու իրավունքների գերագույն հանձնակատարի Գրասենյակի վերջին զեկույցի համաձայն 2022 թվականի փետրվարի 24-ից մինչև 2023 թվականի ապրիլի 23-ը Ուկրաինայում սպանվել է 8574 խաղաղ բնակիչ։ Ռուսների կողմից սանձազերծած այս պատերազմում մեծ կորուստներ է տալիս նաև ռուսական բանակը։ Վերջին 5 ամսում Բախմուտում զոհվել է 20,000 ռուսաստանցի, հայտարարել է Միացյալ Նահանգների ազգային անվտանգության խորհրդի ներկայացուցիչ Ջոն Քիրբին։ We estimate that Russia has suffered more than 100,000 casualties, including over 20,000 killed in action. Ռուսաստանի համար Բախմուտը գրավելու փորձը ահավոր թանկարժեցավ։ Ռուսաստանը սպառել է իր ռազմական պաշարներն ու իր զինված ուժերը եւ դեկտեմբերից վեր մենք հաշվարկում ենք, որ Ռուսաստանը կորցրել է ավելի քան 100,000 զինվորական, այդ թվում ավելի քան 20,000 զոհված, նրանցից գրեթե կեսը Վագների զինվորներն էին, որոնց մեծամասնությունը ռուս դատապարտյալներ էին, որ մարտի էին նետվել Բախմուտում առանց բավարար մարտական պատրաստվածության։ Կրեմլի խոսնակը արձագանքելով Քիրբի այս հայտարարությանը ասել է, թե Վաշինգտոնը Ուկրաինայում Ռուսաստանի կորուստների մասին հավաստի տեղեկություններ չունի։ Ռուսաստանի պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն էլ զինված ուժերի ղեկավարության հետ հանդիպմանը այսօր հայտարարել է, թե վերջին մեկ ամսվա ընթացքում ուկրաինական զորքերի կորուստը կազմել է ավելի քան 15,000 մարդ։ Շոյգուն այսօր էլ չի հայտնել ռուսական զորքերի կորուստների մասին։ Քիրբին երեկ նաև ասել էր, թե Բախմուտում ռուսական հարձակումը կանգ է առել և ձախողվել։ Ռուսները, սակայն, ձախողումից չեն խոսում, հակառակը հայտարարում են, թե վերականգնում են պատերազմի պատճառով ավերված բնակավայրերը։ Այսօր այս մասին խոսել է նախագահ Պուտինը։ Сегодня в Мариуполе возобновляется трамвайное движение. Մարիուպոլում այսօր վերսկսվել է տրամվայի երթևեկությունը։ Այս ամենը լայնածավալ աշխատանքների մի մասն է միայն, որը չնայած բոլոր դժվարություններին արդեն ակտիվ իրականացվում է Զապորոժիայում, Խերսոնի շրջաններում, Դոնբասում։ Այստեղ կառուցվում և նորոգվում են ճանապարհներ, տներ, կրթական, առողջապահական ու էներգետիկ օբյեկտներ, բարելավում է արդյունաբերական և գյուղատնտեսական արտադրությունը։ Պուտինը խոսում է այն շրջանների մասին, որոնք ուկրաինական բանակը պատրաստվում է ազատագրել սպասվող հակահարձակման արդյունքում։ Մինչ հակահարձակումը ուկրաինական ուժերը փորձում են կանգնեցնել ռուսական ուժերին, որ արդեն մի քանի ամիս է գրոհում են Բախմուտը, սակայն այդպես էլ չեն կարողացել ամբողջովին այն գրավել։ Այսօր Բախմուտը պաշտպանող ուկրաինական զորքերի դիրքերը այցելել Ուկրաինայի զինված ուժերի ցամաքային զորքերի հրամանատար Ալեքսանդր Սիրսկին։ Մենք շարունակում ենք պաշտպանական գործողություն իրականացնել և զսպել հակառակորդին արևելքում։ Վերջին ամիսներին հաճախակի են դարձել հարձակումները Ռուսաստանի տարածքում, երեկ մասնավորապես մեծ պայթյուն էր Բրյանսկի մարզում, գրեթե ամբողջ օրը պարալիզացված էր մարզի երկաթուղային հաղորդակցությունը։ Պաշտոնական Կիևը գրեթե երբեք չի ստանձնում Ռուսաստանի տարածքում տեղի ունեցած հարձակումների պատասխանատվությունը, մինչդեռ Գերմանիայի կանցլերը այսօր շեշտել է արևմտյան երկրները Ուկրաինային պայման են դրել չօգտագործել իրենց մատակարարած զենքերը Ռուսաստանի տարածքի վրա հարձակվելու համար։ Օլաֆ Շոլցը նշել է, թե Գերմանիայի իշխանությունները Ուկրաինային զենք մատակարարելու մասին որոշում են կայացնում միայն դաշնակից երկրների հետ համաձայնությամբ։ Նրա խոսքով Ուկրաինան օգնության կարիք ունի, սակայն դա չպետք է հանգեցնի էսկալացիայի և հակամարտությանը ՆԱՏՕ-ի մասնակցության։ Լայնամասշտաբ ագրեսիա սկսելիս Մոսկվան հայտարարում էր, թե հատուկ ռազմական օպերացիայի նպատակներից մեկը թույլ չտալ, որ ՆԱՏՕ-ն մոտենա Ռուսաստանի սահմաններին։ Մինչդեռ պատերազմի պատճառով Ֆինլանդիան, որ ունի 1000 կիլոմետրից ավելի ցամաքային սահման Ռուսաստանի հետ, ոչ միայն դարձել է հյուսիսատլանտյան դաշինքի անդամ, այլ մտադիր է իր տարածքում տեղակայել ամերիկյան ռազմական բազաներ։ ԱՄՆ-ն և Ֆինլանդիան նախապատրաստում են երկկողմ պաշտպանական համագործակցության պայմանագիր, այս փաստաթուղթը մասնավորապես թույլ կտա Միացյալ Նահանգներին իր ռազմականները տեղակայել Ֆինլանդիայում, պայմանագիրը չի տարածվի միջուկային զենքի վրա։
Ֆինլանդիա արտաքին գործերի նախարարության խոսնակ Միքայել Անտելը նշել է, որ պայմանագրի տեքստը գրեթե պատրաստ է։